Ագալսն արգը ախալսն կներեցի նախագծի ծուրսերքո խոսքով ուզում անդրադառնամ վերջի երկու շաբաթը ինչ եք նկատել շուշուտ ասկսվե խոսալ թուրքերի հետ հարաբերվելու ժամանում այնտեղ որևէ տեսակի գործարքներ բիզնես ուրեմն սենց ասեմ մեկ-մեկը նկատել եմ խոսում են ինչ որ Կյանքը շարունակվում է, պարզես ասեմ, կյանքը թուրքերի հետ չի կարա շարունակվի, թուրքը մեր միակ թշնամին է ժողովրդը, այլ թշնամի մենք չունենք, կյանքը ո՞նց կարա թուրքերի հետ շարունակվի, ինչ-որ բիզնեսների մասին լսել են խոսելը, ես պարզես ասեմ, այսօրը որ թուրքերի հետ նման հարաբերությունների մասին խոսած, ես արդեն մտածում եմ, որ պետք է գոնը գենետիկական ստուգում անցկացվի, Հասկանանք այդ ինչ ասում։ Ո՞նց կարելի է թուրքի հետ հարաբերություններ ստեղծել։ Ժողովուրդ ջան, ես պարզ ասեմ, ձեզ մենք մի թշնամի ունենք։ Ոնց որ տպավորությունը ստացվել, մոռացել ենք, թե ով է մեր թշնամին։ Քաղաքական գործիչներ կան։ Խոսում են արդեն միջև բիզնես, չեմ անում, չեմ ուզում համանական խոսեմ ովով։ Բայց պարզ ասում եմ, այսօրով որ մտածեց թուրքերի հետ պետք է ինչ-որ տեսակի գործողություններ, ես հիշացնում եմ, մի մոռացեք քանի միլիոն հայ է կոտորվել դրան սերով, ու մոռանանք հանգարծակի այդ ամենի չունեցնենք խոսանք այսօր հարաբերությունների մասին, ասեմ ամենամինիմումը գլուխները պատով կտան, կներեք այս արտահայտությունս, մեզ պետք է տենց լինի։ Իմ հորդորնը բոլորին, այսօր որ բոլորդեր հիշեք, որ թուրքերը ով են, տպավորություն ստեղծեց ես քանի օր, որ ընդհանրապես ոնց որ մոռացանք, հարգելի գործընկերներ, ես նորից եմ կրկնում, այն քաղաքական գործիչը, որ այսօր կմտածի որևէ տեսակի տենց հարաբերություն, հաստատ կրեք ես ամեն վարկեն, հաստատ ստուգման պետք է անցնի, հասկանանք, Այդ ինչ արում է մեջը։ Շնորհակալություն հուսով կելեմ, որ այսի վերջի խոսակցությունը կլինի թուրքերի ու հայերի հարաբերության մասին։